Շաբաթը Ստիվան Աձորյան օրերն ամփոփում է Լոռու մարզ կենտրոնի ամառային հերթական շաբաթվա անցուդարձը։ Ես Էրմինե Յավրյանն եմ, բարև ձեզ։ Ամառը հանգստի ու ճամբարական առօրյայի է տրամադրում։ Բոլորը թոթափում են հոգսերը, թողնում գործերն ու մեկնում գյուղ կամ բնության գիրկը։ Իսկ նրանք, ովքեր շարունակում են մնալ սիրելի քաղաքում, ամառային օրերը տոնի են վերածում հենց տեղում։ Այսպես նաև երիտասարդական միջազգային օրը օգոստոսի 12-ին Հայքի հրապարակում երիտասարդական կազմակերպությունները նախաձեռնելու իրականացրել էին բացօթյա միջոցառում՝ օրակարգումներ առելով ընթերցանություն, գրքերով փոխանակություն, կերպարվեստի, հմուտ ձեռքեր նախաձեռնության, կավագործության և կիթառի վարպետաց դասեր։ Երիտասարդները բացի ժամանցի կազմակերպումը անդրադարձել են նաև խնդիրներին, իսկ նրանց հարցերով զբաղվող երիտասարդական հասարակական կազմակերպությունները կիսվել են իրենց փորձով լսել ներկաների առաջարկները։ Ցուցահանդեսի ու հագեցած օրվա մյուս մանրամասները առաջարկվող տեսանյութում։ Մարզ կենտրոնի հրապարակում նշել են երիտասարդության միջազգային օրը։ Վանաձորի սրտում մեկնարկած միջոցառումներին մասնակցում էին քաղաքային կառույցները, ովքեր ներդրում ունեն երիտասարդների ժամանցի, զբաղվածության և այլ խնդիրների լուծման ուղղված աշխատանքներում։ Մասնագիտական կողմնորոշման խնդիր ունեն այստեղ մեծ առումով, ունեն զբաղվածության խնդիր, որը ակնհայտ է, և ունեն ժամանցի կազմակերպման խնդիր։ Չնայած վերջերս փոփոխություններ են տեղի ունեցել ժամանցային կենտրոններով և այլնով, ամեն դեպքում դեռ կան հիմնախնդիրները, որոնք միտում ունի կառույցը և մնացած երիտասարդական կառույցները վերհանել և իրականացնել աշխատանքներ ի լուծում դրանց։ Երաշտական կատարումներ, գեղանկարչություն, նկարչություն, կավագործություն և այլ մշակութային միջոցառումները կեսօրից ներկայացնում են վանաձորցի երիտասարդների աշխատանքներն ու ունակությունները, իսկ մասնակից հասարակական կազմակերպությունների տաղավարներում ներկայացված էին այն ծրագրերը, որոնք ներկայումս ընթացքի մեջ են և խթանում են երիտասարդների մասնակցությունը տարբեր ծրագրերում։ Այն հնարավորությունները, որոնք տրվում են երիտասարդներին մեր ՀԿ սեկտորում, ներկայացնում են համագործակցության եզրերը, թե ինչ համագործակցության բաց տեղեր ունեն, որտեղ այլ հասարակական կառույցների հետ իրենք կարող են համագործակցել։ Մենք ընտրել ենք այսօր հենց արվեստի բնագավառը, կավագործություն, կերպարվեստ, երաժշտություն, դաշնամուր, հատեսնում եք։ Դրանով խթանում ենք նախ երիտասարդների, ակտիվ երիտասարդների ներգրավել հասարակական կյանքի մեջ։ Երիտասարդության միջազգային օրը ընդունվել է ՄԱԿ-ի կողմից և առաջին անգամ նշվել 2000 թվականի օգոստոսի 12-ին։ Տոնի գլխավոր նպատակն է ամբողջ աշխարհում կառավարությունների կազմակերպությունների ուշադրությունը հրավիրել երիտասարդության հիմնախնդիրների վրա։ Երիտասարդների միջազգային օրվա կապակցությամբ շնորհավորական ուղերձ է ելել նաև Վանաձորի քաղաքապետ Մամիկոն Ասլանյանը, ուղերձում մասնավորապես ասվում է. Սիրելի երիտասարդներ, ջերմագույն բարեմաղթանքներս եմ հղում երիտասարդների միջազգային օրվա կապակցությամբ։ Երիտասարդությունն ուժ է, այն ստեղծագործելու պորտկում է, երազելու համարձակություն, համառություն և անսպառ երանդ, ուստի վերածնում է դեպի երազանքներ ու նպատակներ տանող բոլոր հնարավոր սահմանները և ստիպում հավատալ լավագույնին։ Երիտասարդ տարիքում է մարդը նախանշում իր ապագայի տեսլականը, ստեղծում ամուր հիմքեր այն կերտելու համար։ Մենք ունենք հրաշալի սերունդ, խելացի, բանիմաց և շնորհալի։ Սիրելի երիտասարդներ, ձեր մեջ ենք տեսնում մեր երկրի ծաղկուն ապագան, հզոր հայրենիք կառուցելու մեր նվիրական իղձերի իրականացումը։ Կրկին շնորհավորում եմ տոնի արթիվ, մաղթում եմ անհոգու երջանիկ կյանք, երազանքների իրականացում։ Կրկին հանգստի մասին այս անգամ ճամբարական, գուգարած թե միտի ձեռնակ ճամբարն այն եզակիներից է, որը կարողացել է տարիների վեր պահպանել լավագույն ավանդույթներն ու Վանաձորի սրտում ի շուրջը համախմբել աշխարհի տասնյակ երկրների հայազգի պատանիների, նրանց մեջ սերմանելով հայրենասիրություն, ազգային ու կրոնական արժեքներ, ինչու ոչ նաև սովորեցնելով կարգ ու կանոն, ընկերասիրություն, թիմային արդյունավետ աշխատանք։ Հերթական ճամբարական առօրյան մեր ռեպորտաժում։ Գուգարած թե միտի ձեռնակ ճամբարը 16 տարի շարունակ իր հարկի տակ է ընդունում մարզի հարյուրավոր երեխաների և կազմակերպում նրանց 7-օրյա համառային հանգիստը Վանաձորի բնության գրկում։ Այս տարվա 6-րդ հերթափոխին մասնակցում էին ավելի քան 200 երեխա Ստեփանավան, Մեծ Պարնի, Սպիտակ, Բազում, Մարջուտ, Խորսալի, Ազնվազոր, Լեռնապատ համայնքներից, ինչպես նաև Վանաձոր քաղաքի 5 հանրակրթական դպրոցի աշակերտներ։ 5 հանրակրթական դպրոցի աշակերտներ և Հայորդաստան, Մանկատան, Գիշերօթիկ դպրոցի, Օրան բարեգործական հասարակական կազմակերպության սաներ և Վանաձորի Տարոն թաղամասերում բնակվող կարևոր ընտանիքների երեխաներ։ Այսօր այս խաղաղ պայմաններում ճամբարային կյանքը ևս մեր հանրապետությունում իբրև մշակույթ, իբրև արժեք շարունակվում է։ Մենք մշտապես մեր գործն ու մեր առաքելությունը կապում ենք մեր երեխաների հետ։
Եթե կան երեխաներ, ուրեմն երևում է աբագան, իսկ եթե չկան երեխաներ, չեն մասնակցում կամ նրանց նկատմամբ վերաբերմունք չկա, ուրեմն աբագան մեր երկրի պետք է ասել, որ տխուր է լինելու, բայց փառք Աստծո, փառք Տիրոջը, մենք մեծ ուշադրություն ենք դարձնում, թե իբրև եկեղեցի, թե պետությունը կրթականի համակարգով երեխաների ճիշտ դաստիարակման սուրբ գործի, երեխաները մեր աբագան են, ուստի և մեր հայրենիքի, մեր երկրի աբագան պետք է ասել երեխաներով պայմանավորված փայլուն է։ Ճամբարականների համար պարբերաբար կազմակերպվում են արշավներ, ուխտագնացություններ և հանդիպումներ։ Ճամբարականների հերթական հանդիպումը լոռու մարզպետ Արթուն Ալբանդյանի հետ էր։ Մարզպետը ողջունեց ճամբարականներին, մաղթեց բարի և օգտակար հանգիստ, կարևորելով ճամբարի դերը երեխաների հոգևոր դասյարակության գործում։ Հանդիսավոր տողանին հնչեց հանրապետության օրհներգը, որից հետո արքեպիսկոպոս Շուրջյանը բարձր գնահատեց մարզային և քաղաքային իշխանությունների ջանքերը ճամբարականների ակտիվ հանգստի կազմակերպման աջակցելու համար։ Մեր ճամբարականներին ողջունելու է եկել և կամ մենք ենք եկել մարզպետի մոտ ողջունելու նրան։ Սիրելի ճամբարականներ, հանդիպումից հետո ճամբարականները ուղևորվեցին Վանաձորի Սուրբ Գրիգոր Նարեկացի եկեղեցի, որտեղ միասին աղոթք բարձրացրեցին առաստված հանուն խաղաղության ու իրենց երազանքների իրականացման։ Հանգստանալ, բայց առանց մյուսների հանգիստը խանգարելու։ Վանաձորի կենտրոնում Հայկի հրապարակում տեղի ունեցած վանդալիզմի մասին լսեցին և խոսեցին շատերը, սակայն բարձ չէ, արդյոքը գտնվեց և պատժվեց մեղավորը։ Այս անգամ Վանաձորի սրտում Հայկի հրապարակում համայնքապետարանի կողմից իրականացված կանաչապատման աշխատանքները խոչընդոտել և ծաղկանոցները վնասվել են ոչ թե չորքոտանիների կողմից, այլ երեկոյան ժամերին բացառապես զբոսանքի համար նախատեսված գոտին ավտոմրցուղու վերածած քաղաքացու կողմից։ Թեև Վանաձորի քաղաքապետարանը համայնքային ոստիկանության հետ միասին դեռ ամիսներ առաջ էր քայլեր ձեռնարկել վանաձորցիների երեկոյան զբոսանքը անվտանգ և հաճելի դարձնելու համար, բայց որոշ անպատասխանատու քաղաքացիների պատճառով շատերը զգուշանում են երեկոյան ժամերին զբոսնել քաղաքի կենտրոնական հատվածներում։ Օգոստոսի 14-ի երեկոյան անհայտ անձը մեքենայով ջարդել է Վանաձորի կենտրոնական Հայկի հրապարակի նստարանը, հարակից աղբար քխնու վնասել ծաղկանոցը։ Ուրախալի է միայն, որ պատճառված վնասը բացառապես նյութական է, թեև փոքրին սրտացավության դեպքում դա էլ կարող էր չլինել։ Վանաձորի քաղաքապետարանի կոմունալ տնտեսության և բարեկարգման բաժնում քայլեր են ձեռնարկում վնասված գույքը վերականգնելու կամ նորով փոխարինելու ուղղությամբ։ Ոստիկանության տարոնի բաժնում էլ նյութեր են նախապատրաստվում միջադեպի հեղինակի ինքնությունը պարզելու նպատակով։ Կատարվածը լայն արձագանք է գտել նաև սոցիալական հարթակում, մտահոգ քաղաքացիները խնդրի լուծման ուղին տեսնում են հիշյալ հատվածում տեսախցիկներ տեղադրելու մեջ։ Այս իրողությունը պատկան մարմիններին լուրջ մտահոգությունների առիթ պետք է տա, քանի որ այդ ժամին և առհասարակ զբոսանքի համար նախատեսված վայրում կարող էին լինել բազմաթիվ երեխաներ։ Հաշվի առնելով, որ անպատժելիությունն է ծնում նոր հանցանքներ, պետք է օր առաջ բացահայտել և համապատասխան տույժի ենթարկել հասարակական կարգը խախտած քաղաքացուն։ Շարունակում ենք թողարկումը։ Լոռու մարզային կենտրոնական գրադարանում կայացել է մեծ ժողովրդականություն վայելող «Սիրո, ընկերության և հայրենասիրության մասին կյանք և կռիվ» ֆիլմի ցուցադրությունը։ Ֆիլմի դերակատարներից մեկն էլ ներկա է եղել դիտմանը պատմել նկարահանումների մասին։ Լոռու մարզային գրադարանում կայացավ «Կյանք ու կռիվը» ֆիլմում Սոֆիի դերակատար Էլեն Սարգսյանի հետ հանդիպումը, ինչ կազմակերպվել էր գրադարանի նախաձեռնությամբ, հաշվի առնելով ֆիլմի մեծ պահանջարկը։ Հանդիպման ընթացքում հյուրերը կարողացան իրենց հարցերն ուղղել դերասանուհուն, քննարկել Էլենի կերպարն ու նկարահանման ընթացքը։ Ինձ հրավիրեցին Լոռու գրադարանից հանդիպում, քննարկում «Կյանք ու կռիվ» ֆիլմի հետ կապված։ «Կյանք ու կռիվ» ֆիլմը նկարահանվել է 2016 թվականին, այն պատմում է 4 ընկերների և նրանց քույրերի մասին։ Նրանց ընկերությունը սկսվել է դեռ դպրոցական տարիքից, ֆիլմում դեպքերը զարգանում են 1990-ական թվականներին, երբ հասունանում է Ղարաբաղյան խնդիրը։ Come with me.
Ֆիլմում Սոֆին Տիգրանի քույրն է եւ ունի հաշմանդամություն, նա չի կարողանում խոսել եւ լսել, ըստ դերասանուհու կերպարը իր հակապատկերն է, սակայն ունեն նաեւ նմանություններ։ Էլենը մինչ ֆիլմում նկարահանվել է, 2 ամիս սովորել է ժեստերի լեզուն։ Դերը հոգեհարազատ էր, որովհետեւ շատ բարի, հետաքրքիր կերպար էր, առանձնանում էր շրջապատից։ Հանդիպմանը ներկային մշակութային գործիչներ, երիտասարդներ եւ կինոմաններ։ Հյուրերը քննարկեցին ֆիլմի ցուցադրված տեսարաններ, ֆիլմի ընթացքն ու ավարտը, դերասանուհուն ուղեցին իրենց հուզող հարցերը։ Ես իրեն ճանաչում եմ դեռ փոքր հասակից եւ դեռ հիշում եմ ինչքան փոքրիկ էր, ճտպտան, վազվզուն, ուրախ աղջիկ էր։ Մեկ էլ հանկարծ տեսա կինոնկարում ու շատ մեծ բավականություն ստացա։ 2016 թվականին նկարահանված ֆիլմը, որը մարդկային արժեքների, ընկերության, սիրո եւ հայրենասիրության մասին է, նվիրված է Արցախի հերոսներին եւ Հայաստանի անկախության 25-ամյակին, այն հասցրել է մեծ ժողովրդականություն վայելել։ Օգոստոսի 27-ին նշվում է վազորդի օրը, սակայն մինչ այդ տոնին ընդառաջ Վանաձորում անցեկացվել ավանդական վազքարշավ։ Հանրապետական այս միջոցառմանը մասնակցել են Հայաստանի 5 քաղաքների վազորդներ, յուրաքանչյուր թիմում 18 անձ։ Վազքուղին 1-ից 3 կիլոմետր էր, այն առաջինի հաղթահարածներին կամ հաղթողներին մրցանակներ և գավաթներ է հանձնել Հայաստանի ատլետիկայի ֆեդերացիան։ Այս մասին տեսանյութի սպասեք մեր հաջորդ թողարկման ընթացքում։ Իսկ թողարկման այս հատվածում այլ թեմաների մասին։ Վանաձորի լողի մանկապատանեկան մասնագիտացված մարզադպրոցի նախաձեռնությամբ կայացավ ամենամյա և ավանդական «Ուրախ Դելֆին» հանրապետության մասշտաբի պատանեկան 13-րդ առաջնությունը։ Այն միտված է բարձրացնելու մարզիկների ֆիզիկական պատրաստվածության մակարդակը, ինչպես նաև նպաստելու հանրապետության տարբեր բնակավայրերի մարզիկների շփմանը։ Այս առաջնության նպատակն է հանրապետությունում լողի զարգացումը, լող մարզաձևի մասսայականացումը և զարգացումը։ Եվ այս մրցումները տրադիցիոն մրցումներ են «Ուրախ Դելֆին», որը ամեն տարի անցկացնում ենք Վանաձորում։ Երկորյա մարզական միջոցառմանը մասնակցեց մոտ 200 լողորդ Վանաձորից, Գյումրիից և Երևանից։ Հայաստանի Հանրապետության լողի դաշնության գլխավոր քարտուղար, առաջնության գլխավոր մրցավար Ռաֆայել Վասիլյանի խոսքով, այս տարի «Ուրախ Դելֆին» առաջնությանը մասնակցում են 60% տղաներ և 40% աղջիկներ։ Սա նորմալ ցուցանիշ է։ Մասնակիցները մրցեցին բոլոր լողավոճերում՝ բրաս, ազատ ոչ, դելֆին, թիկնալող և համալիրժ լող։ Խոսելով լողորդների մարզավիճակից, գլխավոր մրցավարը նշեց, որ մարզերի լողորդների մոտ աճ նկատվում է, սա այն դեպքում, երբ լողավազանները բաց են լինում միայն ամռան սեզոնին, ուստի լողորդները մարզվելու հնարավորություն են ունենում ոչ ավել, քան 6 ամիս, մինչդեռ մայրաքաղաքում հնարավորություններն այլ են։ Ընդհանրապես աշխարհում այսօր լողը զարգանում է, հետ չի մնում նաև մեր երկիրը, փոքր տեմպերով, բայց զարգանում է։ Դե այսօր բնականաբար մայրաքաղաքի թիմերը ուժեղ են, բայց աճ նկատվում է և Գյումրիում, և Վանաձորում։ Նարեկ Աբովյանն այն մարզիկներից է, ով տարբեր առաջնություններում բազմիցս դրսևորել է իր մարզական փայլուն կարողությունները, այս անգամ ևս չի վրիպել։ Վանաձորցի մարզիկի մեդալների ու պատվոգրերի շարքը այս առաջնությունից հետո համալրվեց հերթական առաջին տեղի վկայագրով, պատանին նպատակ ունի դառնալ աշխարհի չեմպիոն։ Արդեն 8 տարի ես լող եմ պահպում ու հասել եմ շատ արդյունքների, ես շնորհակալ եմ իմ մարզիչներից, որ հասել եմ այս արդյունքներ, և այսօր ես մրցումների ժամանակ ընկել եմ առաջտեղ և հանձնել եմ կարգս։ Թեժ պայքարում անցած առաջնության ավարտին մրցանակային տեղեր զբաղեցրած լողորդները Վանաձորի լողի մանկապատանեկան մասնագիտացված մարզադպրոցի կողմից արժանացան պատվոգրերի և մեդալների։ Մեդալները հանձնեց Հայաստանի ազգային հավաքականի գլխավոր մարզիչ, վաստակավոր մարզիչ Միսակ Գաբրիելյանը։ Հերմինե Յավրյան, Համլետ Պապանյան, Վանաձորյան օրեր։ Այսպիսին էր Վանաձորյան հերթական շաբաթը, նոր լուրերով կհանդիպենք հաջորդ թողարկման ընթացքում։ Մինչ հաջորդ Վանաձորյան օրեր։